Երևան Արտաշատ Մայրուղու հյուսիս հարավի մաս կազմող 20 կիլոմետրանոց հատվածում շինարարական տեխնիկան արդեն գործի է անցել։ Միջին բաժանարար հողեգոտու հաշվին մոտ 8 մետրով ճանապարհը կլայնանա ու նոր ասֆալտի փոխարեն բետոն կփռվի։ Կբետոնապատվի նաև Երևան Աշտարակ Մայրուղու 11.5 կիլոմետրանոց հատվածը։ Այս երկու նախագծերի համար կպահանջվի 1.5-ական տարի, իսկ Աշտարակ Թալին 42 կիլոմետրանոց ճանապարհի համար 3 տարի։ Այն գրեթե կրկնակի կլայնանա դառնալով քառագոտի։ Այն թույլ կտա Հայաստանի Հանրապետությանը դարձնել տարածքի երկիր, բարձրացնելով նրա դերը տարածաշրջանում։ Այդ առումով ծրագրի իրականացումը կապահովի Իրանից դեպի վրացական նավահանգիստներ և հակառակ ուղղությամբ ամենակարճ երթուղին։ Ծրագրի պաշտոնական մեկնարկին տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը գնահատում է այն նոր հեռանկարը, որը իր հետ կբերի հյուսիս հարավը, մեզ մոտեցնելով Սև Ծովյան վրացական նավահանգիստներին։ Ոչ, մի քիչ կոպիտ ասեմ, 10 անգամ ավելի արագ կհասնենք տեղ։ Ունենում ենք միջանկյալ լավ ճանապարհ, արագընթաց ճանապարհ, Պարսկաստանը կապելով ընդհանուր կենտրոնական Եվրոպայի հետ, սա և մեզ տալու է տնտեսական մեծ հնարավորություններ։ Շինարարը իսպանական փորձառու Իզոլյուքս կորսան ընկերությունն է, ճարտարագիտական և տեխնիկական վերահսկողը ֆրանսիական Սաֆեժը։ Միշտ արևերջ կնախապատրաստվի նաև Թալին-Գյումրի ճանապարհի մրցույթը, ինչի արդյունքում 3 տարվա ընթացքում կունենանք հյուսիս հարավ մեծ նախագծի մաս կազմող Արտաշատ Երևան-Գյումրի արագընթաց միջազգային կարգի ճանապարհը։ Հազարից ավել աշխատատեղեր են բացվում այս աշխատանքների շնորհիվ և գնալով կավելանան աշխատատեղերը։ Դրսից բերվելու են միայն նոր տեխնիկաներ, դրա այն տեխնիկաներն են, որ Հայաստանը մինչև այսօր չի ունեցել, դրանից հետո աշխատանքներից հետո ես համոզված եմ, որ այն կմնա Հայաստանում, երբ որ շինարարական կազմակերպության ղեկավարները հանդիպեցին Հայաստանի Հանրապետության նախագահին, նախագահի պահանջներ, որպեսզի ամեն ինչ հումքը օգտագործվի հայկական։ Ուսումնասիրվում է նաև ծրագրի հյուսիսային հատվածի շարունակության հնարավորությունը Գյումրի, Բավրա և Արտաշատ Սիսիան մեղրի ուղություններով, որպեսզի առաջիկա երկու տարիներին զուգահեռ շինարարություն ծավալվի հյուսիս հարավի ամբողջ երկայնքով։ Ծրագրի արժեքը մոտ 962 միլիոն դոլար է, որից 500-ը փուլերով կհատկացնի Ասիական զարգացման բանկը։ Մարգարիտ Սարգսյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր, Արարատ։